որ այդ սաղ հասկանում են իրան։ Ու այդ սաղ հասկանալով, երբ որ առաջարկում են, այդ քայլն անենք։ Այնտեղ երկու տարբերակ էլի, կամ ասենք շփոթվել են, կամ խափում են մեզ, ինչ որ բան ունեն պայմանավորված, որ մեզ չես ասում։ Հիմա եկեք համարենք, որ շփոթվել են, հա, որպեսզի ոչ մի կոնֆլիկտ ու ռասկոլ չունի, որտեղ մեզ առաջին հետաքրքրումը միասնությունը բոլորի, հասկանում ես, հատկապես այն մարդկանց, ովքեր սկսել են այս գործը, այդքան էլ էական, իրանք որ միասնական չլինեն մեր հետ երկնան իրաստուն, էլի խնդիր չկա, բայց ցանկալիա որ միասնական, դրա համար եկեք համարենք, որ իրանք այսքանը հասկանալով ոնց որ պրաշի տալիս էլի, լսի ասած, շփոթվել են, ու վсё, էլի ընդունեն կանստեղ է պրաշ։ Երկու տարբերակ, հա, հա, Ես իջնաբանին, անեն սահ մոսկի անազոքերը տարան։ Ես ձեզ իջնաբանին։ Ուրեմն ես ավելի քան համոզված եմ, որ եթե կապ ունի, շատ քիչ ունի, կարող ասեմ չունի։ Չէ, ասի, իրա մեր համար են արեն, որ կանեն, որովհետև մի վարքյան, այսինքն չի լինի կներ էս։ Զորքերը որ քնա։ Հա, բայց հիմա մենք սա մնացել ենք հայը։ Ապել, ձեր համարի խոսանք դրան։ Նայ ցավը, մենք մնացել ենք ստե, մենք մնացել ենք ստե, չենք գնացել։ Զորքերը էլի գնացել են, եթե զորքերը չէին գնալու, քանի դեռ ստե մարդ կար, ուրեմն զորքերը պետք չգնային։ Չէ, կարող է իրան վերանից որ արտահայտությունը լսել դրա։ Կարող է, կարող է։ Այսինքն հիմա արտահայտություններ, ապրանդանյաներ կամ բացատրություններ կամ շատ տրամաբանական ինչ-որ պատմություններ, լիքը կարան գրենք, բայց եկեք դրան չհանրադառնանք, որտեվ այսօր մենք խնդիր չունենք որոշելու ով է մեղավոր ու չէ։ Մենք այսօր խնդիր ունենք այս էլեկտրոն էներգիայի գինը իջացնելու, իջացնել եմ ասում, որտեղ որոշումը ոնց ասենք կայացնում ենք շարունակ։ Հիմա, հա, հիմա մնում է ստեբոլին, ուրեմն մնում է որոշը, չէ, վարկու, չէ, վարկու, չէ, վարկու, չէ, վարկու, ծրվանք, ծրվանք, ժողովուրդ